Բարձրացրեց, ինչպես արդեն տեղեկացրել էինք, 3 Եվրոխորհրդարանը ձայների ճնշող մեծամասնությամբ ընդունեց մի բանաձև, որը պահանջում է Ադրբեջանից անհապաղ ազատ արձակել բոլոր գերիներին և պատանդներին։ Այդ բանաձևը մենք այսօր կքննարկենք մարդկային զարգացման միջազգային կենտրոնի հիմնադիր և ղեկավար Թևան Պողոսյանի հետ։ Բարձրացրեց, Թևան, հայկական մամուլը գրում է այն մասին, որ Եվրոխորհրդարանը ջախջախեց Ադրբեջանին։ Չափազանցություն կա այստեղ, թե ոչ։ Բնականաբար։ Առաջինը ջախջախելու խնդիրը այն է, որ դա փաստաթուղթը ընդունել է, այո, փաստաթուղթը շատ կարևոր է, բայց եթե դու չես օգտագործելու եւ չես կարողանալու այլ ինստիտուցիոնալ իմաստով գործողություններով կյանքի կոչելու, այդպես է մնալու է փաստաթուղթ։ Իսկ ինչու չես կարողանալու։ Դրա համար պետք է ունենաս կայացած պետություն։ Սավուկ սրտի մենք այսօր կատված պետության կարգավիճակ ունենք եւ մեր պետական ինստիտուտները չեն կատարում իրենց աշխատանքները։ Դե այդ իմաստով Եվրոխորհրդարանը չէ որ մեղավոր է դրան, Եվրոխորհրդարանի կայացրած վճռի արժեքն ու նշանակությունը։ Շատ կարևոր է, դա գործիք է եվրոպական երկրների համար եւ ցանկացած պարագայում եվրոպական երկրները եթե ցանկանան Ադրբեջանի հանդեպ որևէ գործողություն անեն, կարող են հանգիստ օգտագործել։ Նկատի ունենանք, որ Եվրոխորհրդարանի այդ բանաձևը պարտադիր չէ Եվրամիության գործադիր մարմինների համար կատարման, հա։ Դա ընդամենը խորհուրդ է, կոչ է, ոչ ավելի։ Նայեք, դա հիմնավորումն է, իրական իր բուն իմաստով եթե նայենք, հիմնավորումն է, ցանկացած պարագայում եթե պետքա դրան անդրադառնալ։ Այնպես որ եթե օրինակ եվրոպական հանձնաժողովը ցանկանա Ադրբեջանի այդ բանակցություններում օգտագործել այդ խաղակարտը, կարող է դիմել այդ օրը, հիշի որ կա այդ բանաձևը, այդ օրը դիմել այդ բանաձևին, դրա հիման վրա ինչ որ բաներ, պահանջներ ձևավորել։ Բայց եթե դա իրեն քաղաքական իմաստով պետք չլինի, ապա կօգտագործեն, ինչպես դե լավ են կարել ընդունել ենք, սիրունա ասել ենք այն Եվրոպեն, երբ որ փորձեք մեզ մեղադրել, որ մենք եվրոպական արժեքների կամ համամարտկային մարդու իրավունքների արժեքների կողմնակիցը չենք, միշտ էս կհիշացնենք, բայց մենք չենք որ բանաձևը ընդունենք։ Եվրոպական միությունը ճանաչել է նույն Եվրոխորհրդարան միջոցով հայոց ցեղասպանությունը շատ ու շատ տարիներ առաջ։ Բայց գործադիր մարմինները որևէ ընթացք չեն տալ։ Չեն կարող, չէ՞ ասա, որ այսօր ամբողջ Եվրոմիության երկրները համար դա պարտադիր մոտեցում է եւ խնդիր է։ Այնպես որ այդտեղ լինելու է այն բանը, որտեղ առանձին երկրներ երկկողմանի իմաստով կամ խմբակային, եթե ինչ որ վերաբերմունք ունեն բազմակողմանի հարաբերություններ Ադրբեջանի հետ անել, ձևավորելու եւ ինչ որ լծակներ օգտագործելու, իրենք կարող են դա միանգամից օգտագործեն, հիմք վերցնեն, դրան հղում անեն կամ դրա հիման վրա միատել այլ բանաձևում բերեն, որը իրենց հաշայից է լինել նպատակ։ Ասել, որ հաջորդ օրը դրա պատճառով Ադրբեջանը վախից ասելու է՝ «Վայ, եկեք ձեզ միանգամից գերիներին վերադարձնում եմ», չի լինելու։ Ասել, որ Ադրբեջանը դրա պատճառով դադարելու է Եվրոմիության հետ իր հատուկ դաշնակցային կամ ռազմավարական իշխոր ստրատեգիական պարտնյորի բանակցությունները վարել, որը ինքը անում էր, հա, մենք սեպա ունենք, իսկ իրանք մի քիչ ավելի ցածր են վերցել ու հատկապես գազի։ Իմ աստով նույն ձևի օգտագործելու են եւ գնալու են։ Կարծում եք այս որոշումը համաձայնեցված եղել է գործադիր կառույցի հետ, հա, նախարարների կոմիտեի հետ, Եվրոհանձնաժողովի հետ, հակասություն չկա այստեղ օրենսդիր մարմնի եւ այլ կառույցների միջեւ։ Չէ, ես կարծում եմ, որ բոլորին էլ կողմնակից էին դրան։ Այնպես չի, որ իրականությունը փաստա արձանագրում ենք, բայց երբ դրան հղումը կանենք։ Հայաստանի խորհրդարանի նախկին պատգամավոր Արմեն Աշոտյանը, որը եւս մասնակից է եղել այս գործընթացին, գնահատական է տվել ասելով, որ սա հետագայում Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցներ կիրառելու ճանապարհն է հուշում եւ հիմքն է հանդիսանալու։ Եթե լինի Եվրոմիության երկրների շահերից, իրանք ունեն արդեն այդ գործիքակազմը։ Այդպես ասենք, հա կա օրինակ ինչ որ զինատեսակ, քեզ պետք է փամփուշտ, որ կարողանաս մտցնես այդ, ասենք, չգիտեմ, մատրճանակի մեջ եւ օգտագործես։ Առանց դրան արտճանակը երկաթի կտոր է։ Հիմա դա փամփուշտն է։ Եվրոմիությունը ունի ստենդարտ։ Պետք է լինի միանգամից եւ կկլարի եւ ցանկությունը։ Ցանկությունը կունենա, պետք է լինի նույնիսկ ցանկությունը գա։ Ես բայց միչեվ այդ լինելով ես իսկապես պետք է մեծագույն շնորհակալություն հայտնեմ բոլոր Հայաստանի համագործակցող եվրոպական քաղաքական կուսակցությունների ընտանիքների
քույր կուսակցություններին, որոնք իրենց ներդրումն են վերել, եւ այդտեղ եւ Արմեն Աշոտյանն է, Նաիրա Զորաբյանն է, եւ Լևոն Զորաբյանն է, որ տարբեր այդ ընտանիքների հետ աշխատել են, եւ իրենք վստահ հասկանում են, որ իրենց նաեւ կողմից լոբինգն էլ ամեն ինչով նպաստել է, որ իսկապես այդ մեծաթիվ ձայնը լինի։ Իսկ այն, ովքեր որ դեմ են եղել, դա բնականաբար ադրբեջանական լոբիի ազդեցությունն է, հիմա կուզեն ասեն խավերային, կուզեն ասեն, չգիտեմ, այլ շահերից ելնելով, բայց այդտեղ էլ մի բան պետք է մեր համար դասը լինի, որ ինչ-որ չափով բոլորը Լեհաստանից են, և դա էլ է շատ յուրահատուկ, որ մենք պետք է կարողանանք ապագա մեր հարաբերություններում նաև այդ խնդիրը բարձրացնենք, հասկանանք, թե ինչպես է ստացվել, որ կան մարդիկ, որոնք Եվրոմիությունում, որոնք դեմ են համամարտկային, այդպես ասենք, մարդու իրավունքների խնդիրներին, ռազմագերիների իմաստով վերադարձի կամ պատմական ժառանգության ոչնչացման եւ էթնիկ զտումների խնդիրների մասին։ Թևան, վերջերս տպավորություն է ստեղծվում, որ եվրոպական արևմտյան կառույցները ավելի բարեացկամ են հայերիս հանդեպ, դա իսկապես իրենց բարոյական արժեքներին հետևողական լինելու դրսևորում է, թե քաղաքական կոնյուկտուրայից ելնելով հաշվի են առնում այն, որ Ռուսաստանը տարածաշրջանում հզորացնում է իր դիրքերը եւ դրան հակազդելու ոչ ավանդական մոտեցումներ են փնտրում։ Ճիշտ է, արդեն մենք կատվածար իրավիճակում ենք, կամ անգլերեն ասած ֆելդ պետություն ենք, պետական ինստիտուտներից միակ աշխատողը մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակն ա մնացել, այլ պետական ինստիտուտները իրենց աշխատանքներն ու ֆունկցիաները չեն կատարում, բայց ինձ թվում է, որ 44 օրվա ռազմական գործողություններից հետո լավագույն դասնը պետքա որ արդեն ստացած ենք, հասկանանք, որ աշխարհում ցանկացած պարագայում, ցանկացած երկիր միայն եւ միայն առաջնորդվում է իր սեփական շահերով։ Եթե իրենց շահերի մեջ լինի որևէ մի բան, որ ասի, այ մենք այդպեսին ենք, իրենք դա կշարունակեն։ Ինչպես ասացի, ձուլել են, ասենք, այդ փամփուշտը։ Դա իրանց զինանոցում կլինի։ Որ վարկյանին պետք կլինի, կօգտագործեն։ Այդպես շատ ու շատ իրենք տարբեր մոտեցումներ ունեն։ Հասկանալի է այսօրվա դրությամբ իրենց քաղաքական նկարտանունում, ինչպես դուք նկատեցիք, հա, տարածաշրջանը, այդպես ասած, կորցնելով, փորձելով ասել, որ մենք էլ գոյություն ունենք, մենք էլ պետք է գանք հարավային Կովկասում միշտ բաներ անենք, այդտեղ իրավիճակը փոխվել, բայց չմտածեք, թե մեզ դա հետաքրքիր չի։ Վայ Ռուսաստանը դե ուժը անում է, մենք միշտ խնդիրներ ունենք մեր բարիքա։ Տարբեր շահերից ելնելով, իրենց բոլորի այդ տարբեր շահերը համակրվել են մի կետի մեջ, որտեղ իրենք պետք է ստեղծեին այնպիսի մի փամփուշտ, որը նաև մենք կարող ենք, եթե մի օր խելքներս գրուխներս հավաքենք, վերականգնենք մեր պետական ինստիտուտների համապատասխան աշխատանքն, օգտագործենք ինչ-որ ձևով օգտագործել։ Հիմա այս իմաստով եթե նայենք, այո, իրենց այդ խոսալուց կասեն մեր արժեքների դաշտն է, բայց այդ նույն ռոպեին պետք ասեմ այդ նույն երկրներն էին չփոխվելով, ընդամենը 6 ամիս առաջ մարդկանց կոտորում էին, բայց այդ արժեքների ձեր խնդիրը որ դեր եղե։ Հիմա այս ամեն ինչ հետ վերցնելով մենք պետք է շատ լավ դաս քաղենք, որ այնուամենայնիվ կա այս հնարավորությունը եւ սա հետեւյալը մեր համար պետք է լինի, թե ինչի են իրենք դա արել, հլը մի կոմեն դնում։ Արդյոք մենք ունակ ենք լինելու, կարողանանք այն ճանապարհը անցնել, որտեղ իրենց շահերի հետ միասին մեր շահերի համապատասխանությունը այնպեսին վերենք, որ իրենք ցանկանան այդ փամփուշտի վերջո դնեն աղտրճանակի մեջ։ Եվ թույլ տան, որ մենք էլ այդ փամփուշտից օգտվենք։ Պետք լինի, որ կարողանանք նույնիսկ համոզենք իրենց, որ նաև օգտագործեք թիրախին հարվածելու համար, եւ դրա հետ միասին մեր շահերը տանենք առաջ։ Բայց բոլոր պարագաներում պետք է մենք ավելի սթափ լինենք եւ իրական լինենք։ Մի ռեալ շահերն են աշխատում միջազգային հարաբերություններ, արդյոք այն, որ այս բանաձևի ընդունումից ընդամենը ժամեր առաջ Եվրոխորհրդարանը ընդունեց նաև Թուրքիայի վերաբերյալ մի զեկույց, որում Թուրքիային կոչ արեց ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Նայեք, տենց բաները պատահականության իմաստով չի լինում, պարզապես այդ ամբողջական մի փաթեթի խնդիրը նույն վերաբերվող հարավային Կովկասի հանդեպ կամ մեր տարածաշրջանի հանդեպ քաղաքականությունը։ Դրա համար, երբ որ գնում է լոբինգը բոլոր երկրներում աշխատելու եւ պատրաստվելու, նրանք փորձում են ռեգիոնալ մոտեցում ցուցաբերել, որտեղ Եվրոմիությունը պարզապես մեկ երկրների հիմա վրա չանելու։ Ինչոր չափով զուգահեռության աշխատանքի նպաստելու խնդիր եղել է։ Այն, որ պարզապես իրար հետևից չէ այդ հարցը դրվել, դա մի կողմ դնենք, բայց
ընդհանուր մոտեցման մեջ այդ բանը զգացվում է, որտեղ նույն Եվրոմիությունը ունի խնդիր նաև Թուրքիային համար ատամներ ձևավորել, որ երբ որ պետք է լինի պատասխան, որտեղ Թուրքիան շատ է սկսել Եվրոմիությանը արհամարել եւ ամեն ձևով բանը։ Եվ դրա հետ միասին նաև կարողացել է այս մի մոտեցումն էլ ձևավորել, մենք ստեղ պետք է լինենք խելոք։ Եթե մենք զգում ենք, որ Եվրոմիության շարում կամ այլ որևէ մի երկրի շահերին հարմար կլինի այդ ռոպեին օգտագործել այն խնդիրները, որոնք ի նպաստ մեզ կարող ենք օգտագործել, մենք է պետք է իրանց հետ այդ ամեն ինչ անենք, օգտագործենք։ Կան երկրներ, որոնք օրինակ հարաբերություններ Թուրքիայի հետ իրենց շահերից վատանում են։ Ուրեմն պետք է ակտիվացնենք մեր աշխատանքը։ Բայց ես ճիշտ եմ ընդ Կաստանը, կլինի Չինաստանը, կլինի որևէ մի այլ երկիր, նույն Ամերիկայի միացյալ նահանգները կամ նույն Եվրոմիությունը։ Այդ պարագայում մենք պետք է կարողանանք պարզապես շատ լավ մեր սեփական շահերը հաշվարկենք եւ տանենք առաջ։ Ճիշտ եմ ընկալում, որ եվրոպական կառույցները ամեն դեպս վերջին այդ ամիսների ընթացքում իսկապես փորձում են ցույց տալ, որ հայերի հանդեպ ավելի ուշադիր են եւ հայերը պետք է ավելի պաշտպանված լինեն Եվրոպայի կողմից։ Իրանց հիմա պետք է, որ այստեղ որևէ մեկը ճանաչի ավելի մեծ ազդեցության խնդիր եւ իրենց ամբողջովին դուրս հանի։ Եվ իրենք շատ լավ հասկանում են, որ եթե չլինի հայկական կողմը եւ չպաշտպանեն հայկական շահերը, ապա ամբողջովին ամեն ինչ գնալու է թուրքական ներազդեցության տակ կամ դառնալու է Ռուսաստան-Թուրքիա արճակատման գաղափարը առանց Եվրոմիության շահերը հաշվի առնելու։ Եվ այստեղ իրենք չեն ուզում կախվածության մեջ ընկնել, նախորդ իրենց փամփուշներն են ձուլում կամ իրենց գործիքակազմներն են ավելացնում։ Գաղտնի չէ, որ Եվրախորհուրդը շատ ավելի ազդեցիկ լծակներ ունի Ադրբեջանի վրա ազդելու, քան Եվրախորհրդարանը։ Եվ Եվրախորհուրդը նույնպես արտահայտել է իր վերաբերմունքը պատանդների գերիների վերաբերյալ եւ նաեւ սպասվում է Ղարաբաղյան խնդրի հումանիտար այդ հետևանքներին վերաբերող զեկույցի քննարկում։ Այդ իմաստով Եվրախորհրդարանի որոշումը, ինչ որ դրական իմաստով կազդի Եվրախորհրդի խորհրդանական դերը, այո, անպայման ազդելու է, որովհետև մեծ ամասությամբ կամ նույն պատգամավորներն են, կամ պատգամավորներն են, որոնք իրանց երկրների կողմից ընտրված են Եվրոխորհրդարանում, բայց նաև ունեն ազդեցություն իրենց երկրներում, իրենց խորհրդարանների խմբակցությունների մեջ եւ առնվազն եվրոպական քաղաքական ընտանիքներում այդ տրամաբանությունը շարունակվելու է եւ շատ ժամանակ չի լինում որոշումներ, որոնք իրար հակասեն։ Հա, դրա համար եթե միտեղ որոշում ստանում ես, դա անպայման դրական ներազդեցություն ունեմ դա։ Եվ այստեղ մենք պետք է մեծագույնս օգտագործենք դա մեր եղած լծակներով, բայց ցավով պետք է նշենք, որ այսօրվա գործող իշխանությունների հետ մեծ հույսեր չեմ կապում, հատկապես երբ որ իրենք ոնց որ թե միայն եւ միայն Ադրբեջանն եւ Թուրքիայի շահերով ավելի շատ են մտահոգված, քան թե մեր սեփական Հայաստանի երկարատև ազգային պետական շահերով։ Թևան, հետաքրքիր է, որ ես հետևում եմ ադրբեջանական մամուլի արձագանքներին եւ համոզվեցի, որ ադրբեջանական մամուլը գրեթե չի նկատել Եվրախորհրդանի այդ որոշումը։ Այո, վստահ եմ, որ ոչ թե չի նկատել, եղել է պետական որոշում, որտեղ շատ լավ ենք համարում, թե Ադրբեջանը մամուլը նաեւ ոնց է կառավարում, այնել ես չպետք է, որ ձեզ դա բացատրեմ, դուք ձեր սեփական աչքերով եք դա տեսել ընդամենը մեկ տարի առաջ, այնպես որ վստահ եմ, որ դա իմանալով եղել է ուղիղ հրահանգ, հասկանալով, որ իրենք այնտեղ չեն ունենալու հաջողություն, արդեն որ այդ տեղեկությունները արհամարվեն կամ հնարավորինս թույլ չտան, որ ներթափանցվեն ադրբեջանական։ Դա նշանակում է, որ Բաքուն գիտակցում է, որ սա իր դեմ հնարավոր է լուրջ կիրառվող զենք դառնալու աղջիկ։ Ապագայում այո, հարցը այն է, որ հիմա Բաքուն դա գիտակցելով ինչ գործիքակազմեր է նախաձեռնելու, որ թույլ չտա, իսկ մենք ունենալով սա պետք է գիտակցենք ինչ գործիքական պետք է անենք, որ ավելի լավ օգտագործենք։ Հիմա այստեղ գնալու է նաև մեր եւ Ադրբեջանի պայքարը։ Ցանկությունը Ադրբեջանը ցուցադրել միջազգային հարաբերություններում ավելի շուտ է սկսում գիտակցել խաղերը եւ ավելի ճիշտ քաղաքականություն արել քաղաք այսօրվա գործող իշխանությունները։ Մենք հուսանք, որ նաև ապագայում մենք փոփոխություններ կունենանք եւ այս բոլոր հնարավորությունները առիթ կունենանք օգտագործելու եւ ճիշտ դինապաստ Հայաստանի շահերը։ Շնորհակալ եմ, հիշեցնեմ, մեր զրուցակիցը Թևան Պողոսյանն էր, մարդկային զարգացման միջազգային կենտրոնի տնօրենը։